Գուսանագյուղի բնակիչները անգործությունից չէ, որ հավաքվել են այստեղ։ Տարվա այս եղանակին գյուղացին, ով հողը մշակելով պետք է զբաղված լիներ, թղթախաղն է ընտրել, բայց ոչ իր մեղքով, նախորդին տեղացած Կարկուտն է ողջ գյուղին պարապուրտի մատնել։ Նման Կարկուտ մենք ոչ մի անգամ չենք տեսել, այսինքն շուշ 30 րոպե, 6:25 սկսվել է մինչև 7:05 պակաս, այդպես երկար կարգադրություն մենք ոչ մի անգամ չենք տեսել, ու մոտավորապես 7-8 սանտիմետր ձունի պես նստել էր դաշտերի վրա։ 5-7 սանտի Կարկուտ է դրեք գետնի վրա, որի դեպքում ատեսեք, ես ինչ է նշանակում։ Չնայած ես խոսալը, ես չգիտեմ ինչ օգուտ պդիտա, մենք լավ գիտենք սախսել է մեր պետությունը, մեր կառավարությունը, մեր բանկերը, եկուտ սաղիս է կնտարաչեն, վարկերը կհետաձգեն մեր գուտարով, պետությունը բերե մեր վնասը կուտա, պրոբլեմ չունինք ես պետության մեջ, այդքան բան ես կրնամսը, ես նորմալ էլ հանգիստ կանգնած եմ, 20 հեկտար հող եմ վարի տվել, այ 20 հեկտար, 20,000 դոլարը բանկերը փող ունեմ տալու, եկուց որը պետք գա, ոչ բանկը կուկանձնեն կսե մեր գուտարի հետաձգենք, ոչ է պետությունը գուկակսե տա աղբեջան, դու վերջ ես պետության համար ես 20 հեկտար ցանը։ Ճարտեր ոսման, ճարտեր իստակ ցապել է ծորենը մեր։ Մոտավորապես 35-ից 40 ցեններ բերք էինք մենք սպասում, շատ լավ տեսնում եք երևի, կարգադրվելուց հետո էլի տեսեք իրատեսքը դաշտի պաշտպանվել է, բայց դեռ հլա արև չի կբել, արև որ կբավ ես ինքը բոլորովին չորանալու է, որտեղ ոչ մի բան չի մնացել իրանից, լրիվ ինքը կոտրվել է 100%։ Կարուց հորենի հասկերը 100%-ով վնասվել են, բերք սպասել նաևս իզուր է գուսանագյուղցին, մեկ ընտրանք ունի վնասված ցանկերի բերքը իբրև անասնակեր է քաղելու։ Ուրբ խաշիլ, այդ մինա գրամ խոզիտ է քաղել, ոչ թերը կարիկա, ոչ էլ բան։ Ինչ վերականգնվի, հասկը արդեն ծովուն տվել է, ճարտել է, էլ վերականգնել հնարավորություն չկա, ժողովրդի վիճակը ծանր է, չիդը, ինչ պետի եղնի, չիդը, ժողովրդ է ծա։ Ամեկ իրանց բերնից երեխի բերնից կվրեցանել են, Կարկուտն է լեգապտարավելիչ կրանեն։ Տնամերցող տարածքներում, որոնցում հիմնականում կարտոֆիլ, լոբի, սող, սխտոր էր ցանված, այլևս ոչ պիտանի են, մշակաբույսերից միայն այս շիվերն են մնացել, վերականգնվելու հնարավորություն թեև ունեն, բայց այլևս լավ սպասելիքներ չկան։ Դռները, ամբողջ ծառները, կարտոլները, ոստան բանջարները իստակ հողին հավասար է, ես բանում չկա, պետությունները օգնություն չի տա, հախոսած հա չեն խոսացել, ինչ են ենը, որ հոկտեմբերանը ճարաբար փադին տվին 50,000 հազար փրդես մարդու։ Ան մեր եղածը, այս տարբերի բանկեկը մեր ունեցածով լծեինք, դսից մեր ոշ մեզ են բետարները կան, ենը մերն էլ էսիկ եղավ, մենք ամեն ինչով ինչ քարի գլխնենք, հեչ բան չունինք, դսենք գալող չունինք, նեսինը, ահան մեր եղածը։ Տանձը, խնձորն ու բալը ուժեղ քամուց թափվել են գետին, որն էլ ծառին է մնացել, պատվել է ծակոտիներով, մրգաթափ ու տերևաթափ են եղել բոլոր ծառերը։ Միայն գուսանագյուղը չի տուժել հարևան համայնքներում, եւս նույն պատկերն է, բանն այն է, որ այստեղ ոչ բոլոր գյուղերում կան տեղադրված հակակարկտային կայաններ, համայնքաբնակները լավ են հասկանում, որ դրանց առկայության դեպքում հնարավոր կլիներ բերքը պահպանել, սակայն դրանք տեղադրելու համար ոչ գյուղն ունի համապատասխան ֆինանսական միջոցներ, ոչ էլ կառավարությունն է խնդրի լուծման ուղղությամբ քայլեր ձեռնարկում։ Շատ որակով գրատկայարաններ ենք ունեցել, եթե քանեցին տարան, հիմա բերել են մեր գտնելու բան, տնկեք հողը բոլորը, մեր գյուղերում ընդհանրապես չկա, ինչու մար մեր գյուղերի համար չեն նախատեսում, մենք չգիտենք, մենք ջրովի հողեր չունենք, անձերևին ենք սպասում։ Թուրքիայի կողմից կերակում են, այնտեղ շատ այդ կերակոցները շատ է լինում, ոնց որ ասած բերում թափում են մեր վրա, դրանք մեզ ավելի վնաս են տալիս։ Կարկտահարված գյուղերի գյուղապետերը դիմել են Շիրակի մարզպետարանի համապատասխան բաժին, մարզպետ Ֆելիքս Սոլակյանի հրամանով հատուկ հանձնաժողով է կազմվել, որոնք ստուգումներ կանցկացնեն համայնքներում ու կորոշեն վնասի իրական չափը, փոխհատուցում սակայն ոչ մի համայնք ու ոչ մի համայնքաբնակ չի ակնկալում։ Հեղինե Մանուկյան, Լևոն Խաչատրյան, Ազդարար։